դարավոր վերքից վիրավոր հողոս նորից տղրդած, ով է մեղավոր, ասա Տեր Աստված, մի փոքրիկ մանուկ, որ դեռ չծնված, դատապարտված է ցմահ գերության, թե խենթ պատանին կարոտն աչքերին, չքնա հայուհու սիրուցը արված, որ պիտի սիրեր սիրուց խենթանար, օջախ շնացներ ու դեռ շատանար, թե կինը այն, որ մայր է հայուհի, ծնկել է շեմին աստծո տաճարի, ձեռքերը մեկնել երկինք է հառել, ու որդուց համար կյանք է աղերսել, մեղավոր ենք Տեր, որ հայ ենք ծնվել, թե չարի կամքով այդ սև շներին հարևան եղել, որքան էլ ոռնաս այ կահկանձող շուն, դու մենք թշնամի ների հետքերով թուրք ու ազերի, իմացեք սակայն, հայն իր ոգով է միշտ եղել զորեղ, հզոր ու անպարտ, հիմա էլ եկել ջնջել եք ուզում, դուք ստրկաբարոտ ծախված ոգիներ, չար սատանայի կամակատարներ, դուք պղծված վայրի ու քոչվոր ցեղեր, չէ, չկա, չի լինելու, կանգուն է հայը, մենք կանք կլինենք, աստված է վեկա ու մասիս սարը, դեր կավելանանք, որ նեղի պահին մեծ բրունցք դառնանք, ու այդ բրունցքով ձեր վայրակ ցեղին արժանի հատուցումը տանք։